Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Ժամանակի ընթացքում փոփոխվում է ամեն ինչ՝ տեխնոլոգիաները, արվեստը, սպորտը, ճարտարապետությունը, ինչու ոչ, կոռուպցիան։ Մարդկանց պատկերացումներում կոռուպցիան հիմնականում մեկից մյուսին փոխանցվող փողն է։ Կա շարքը, սակայն հիմա կոռուպցիան բազմաթիվ այլ տարածված ճյուղավորումներ է ստացել։ Օրերս հետք կայքում հրապարակված հետաքննության համաձայն Ազգային ժողովի падգամավոր Հայկ Կոնջորյանը շուկայական արժեքից շատ ավելի մատչելի գնով ձեռք է բերել նորակառույց առանձնատուն։ Ավելի վաղ արված մեկ այլ հետաքննության համաձայն Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը ձեռք է բերել 165 քառակուսի մետր մակերեսով բնակարան շուկայականից բավականին մատչելի գնով։ Իսկ Civilnet-ի մեկ այլ հետաքննություն նվիրված էր արտաքին գործերի նախարար Միրզոյանի կողմից շքեղ առանձնատուն գնելու փաստին։ Բոլոր այս դեպքերում լրատվամիջոցները պարզապես բաց աղբյուրների կիրառումով ֆիքսել են որոշակի փաստեր։ Հրապարակումներից հետո հարցեր բարձրանում. արդյոք այս գործընթացներում կոռուպցիոն ռիսկեր են եղել։ Սա կոռուպցիոն ռիսկեր պարունակող երևույթ է, բայց չի կարելի վստահ ասել, որ սա կոռուպցիոն հանցագործություն է։ Իշխանության ներկայացուցիչների դիրքորոշումն այն է, որ վարկային միջոցներով անշարժ գույք կարող են ձեռք բերել բոլորը, այդ թվում պաշտոնյաները, իսկ եթե այդ գործընթացում կան հանցանքի տարրեր, պիտի զբաղվեն իրավապահները։ Քո ստացած եկամուտը փորձում ես ինչ-որ կերպ ներդնել, ինչ-որ բիզնեսում չես կարող ներդնել, բայց գոնե ապագայի համար մի տուն, երկու տուն կարող է ձեռք բերել, $200,000 տունը ինչ է, որ ես 20 տարի հետո չպետք է ունենամ կամ 10 տարի հետո չպետք է ունենամ։ Պետք է ունենամ այնքան, որքան որ կարող եմ ունենալ։ Հարցն իհարկե պաշտոնյաների կողմից անշարժ գույքի ձեռքբերումը չէ, նշում են փորձագետները։ Այստեղ խնդիրն այն է, թե արդյոք նրանց կվաճառվեր նույն գույքը նույն գնով, եթե նրանք չլինեին պաշտոնյա։ Արդյոք սովորական քաղաքացիներին նույն ժամանակահատվածում նույն գնով է վաճառվել այդ գույքը։ Դե ենթադրենք գույքի սեփականատերը լավություն է արել պաշտոնյային։ Ինչ խնդիր կհարցնեն մարդիկ։ Այդ լավությունը, այսպես ասած, անելով ճակերտավոր ստանալ որևէ որոշակի առավելություն։ Այսինքն օրինակ, եթե կոնկրետ այս դեպքը կառուցապատող ընկերությունը ինքը հույս ունի, որ հետագայում խնդիրներ չեն առաջանա այլ ուրեմն այդպիսի պրոյեկտներ իրականացնելիս, եթե լինեն, ասենք, հարցեր կապված որքանով օրինական է եղել շինթույլտվության ստացումը։ Քրեական օրենսգրքում ի դեպ հիմա կա հոդված, որը ենթադրում է քրեական հետապնդում այն պաշտոնյաների նկատմամբ, որոնք սեփական պաշտոնից բխող ազդեցությունն օգտագործել են սեփական կամ խմբային շահերի համար։ Իրավապահ մարմինները, եթե ունեն, այսինքն ոչ թե մարմինները իրենք միայն, այլ ընդհանրապես երկրի ղեկավարությունը ունի քաղաքական կամք, այսպես ասենք, նորմալ երկիր ունենալու, հետևաբար կոռուպցիան կրճատելու, պետք է այդ ամենը փորձեն գտնել, առանց նայելու, թե ով է դա օգտվել, ինչ պաշտոն է զբաղեցնում, ինչ կարգավիճակ։ Մեծ հաշվով կառավարությունը այսօր ունի բավականին բազմազան գործիքակազմ կոռուպցիոն նման երևույթների բացահայտման համար։ Հենց վերջերս են նախաձեռնել փոփոխություններ, որոնց նպատակը պաշտոնյաների ռիսկային հայտարարագրերի բացահայտումն ու ուսումնասիրությունն է։ Մինչև կառավարությունը գյուղատնտեսության զարգացման ու աջակցության ծրագրերի մասին է հայտարարում, խոշոր եղջերավոր կենդանիների գլխաքանակը շարունակում է նվազել։ Վերջին 5 տարիներին անասունների գլխաքանակը ավելի քան 22% կրճատվել է։ 2021-ին 613,000 խոշոր եղջերավոր է հաշվառվել։ Վիճակագրական կոմիտեի հրապարակած տվյալներով այս տարվա սկզբին Հայաստանում շուրջ 476,000 անասուն է հաշվառվել։ Մեկ տարի առաջ կենդանիների թիվն անցնում էր 490,000-ը։ Մարդիկ ցանկություն ունեն անասուն պահելու, պատմում է Լոռու մարզի Սվերդլով գյուղի բնակչուհի Տիկին Հասմիկը, բայց ամեն տարի մի բան լինում է, ասում է հիմա էլ տզային հիվանդությունով են վարակվել իր անասունները, լուրջ վնասներ է կրել։ Հիվանդությունը դա նշանակը, որ ֆիզը կծումը անասունի այունը ջուրը կտրում, եթե ջերմությունը տալիս է, եթե հասցնում է այդ պայն անասուն կա փրկվում, անասուն կա չի փրկվում։ Անասունը որ հիվանդա լինում, մսավաճառները ավելի շատ ցածր գնով են տանում, մարդիկ ստիպված լցում են իրենց մարազնիկի քչեն, ուզում են վաճառեն, որ շահագործում են, արժեք չունեն, իրանց այդ պահը ծախսերը դուրս չի գալիս էլի, ոնց որ ամեն ինչ
հարոտավայրի գումարով իր անասունների խոտիկը իր ծախսերը որ հաշվում են այդ մարդկանց հետ մի բան չի մնում։ Թվերը նվազում են գրեթե բոլոր մարզերում, Գեղարքունիքում շուրջ 72000 եղջերավոր է հաշվառվել։ 2024-ին թիվը 4000-ով ավելի մեծ էր, 5 տարի առաջ ցուցանիշն անցնում էր 100,000-ը։ Արագածոտնում 53000-ն են հաշվառվել, 2000-ով պակաս, քան 1 տարի առաջ էր։ 5 տարիների ընթացքում մարզում կենդանիների թիվը նվազել է մոտ 20000-ով, Սյունիքում 5 տարի առաջ ավելի քան 23000 կով կար, հիմա 15500-ն էլ չի հասնում։ Պաշտոնական վիճակագրությունն արձանագրում է նաև կաթի արտադրության նվազումը։ 2021-ին 67000 լիտր կաթ էր արտադրվել, անցած տարի շուրջ 100,000 լիտրով ավելի քիչ։ Անասուն պահելը տնտեսապես այլևս շահավետ չէ, վառելափայտ, դեղորայք, անասնաբուժական ծառայություններ, ամեն ինչ թանկացել է։ Գյուղացիները բողոքում են, աշխատում են վնասով։ Ըստ ոլորտի փորձագետների անասնագլխաքանակի նվազման հիմնական պատճառներն են կերակրային բազայի պակաս եւ կերերի բարձր գին, ձմեռային խիստ պայմաններ, որոնցում պահման ծախսերը կրկնապատկվում են։ Ակնհայտորեն ցանկային տարածությունները, եթե կերային մշակաբույսերի կրճատվում է երկրում, պետք է դա հանգեցներ տարաբուծության ընդհանուր խոշոր եղջերավոր անասունների գլխաքանակի կրճատմանը։ Արձանագրվել են կաթի միջին գների անկում, այսինքն ինչ է ստացվում։ Կերային մշակաբույսերի ցանքերը կրճատվում են, կերը թանկանում է, արդյունքում ոչ միայն կաթը չի թանկանում, այլ ավելի էժանանում է։ Ակնհայտ է, չէ՞, որ դա պետք է արդեն պակաս շահութաբար ու հետևաբար նաև գյուղացին ֆերմերը գնալով հրաժարվում է ավել գլխաքանակից ու կրճատում է այլ գործունեություն է փորձում իրականացնել։ Մասնագետները շարունակական անկման տարբեր պատճառներ են թվարկում Ադրբեջանի հետ սահմանային խնդիրների հետևանքով արոտավայրերի անհասանելիությունից մինչև ներքին շուկայական հարցեր ու ցածր եկամտաբերություն, իսկ գյուղացիները հույս ունեն, որ պետության աջակցությամբ կերի սուբսիդավորմամբ եւ շուկաների կայունացմամբ հնարավոր կլինի պահպանել հայկական անասնապահությունը։ Գեղարքունիքում, Վայոց ձորում եւ Սյունիքում արոտավայրերը տարեցտարի նվազում են։ Գյուղացիներն ասում են, սա ոչ միայն տնտեսական, այլ նաեւ սոցիալական խնդիր է։ Անասնապահությամբ զբաղվող ընտանիքները կանգնել են լուրջ դժվարությունների առաջ։ Արոտավայրերի կրճատման պատճառները բազմաշերտ են, սկսած բնական պայմաններից մինչև վերջին տարիներին ի հայտ եկած անվտանգային եւ ջրային խնդիրները։ Գեղարքունիքի այս լանջերը դեռ մի քանի տարի առաջ հարյուրավոր այծերի ու կովերի արոտատեղի էին։ Այսօր դատարկ են, գյուղացիները պարզաբանում են, փոփոխությունները 3 հիմնական պատճառ ունեն՝ կլիմայական չորացում, ոռոգման ջրի պակաս եւ պատերազմից հետո տարածքների կորուստ, ինչն էլ սահմանափակել է արոտավայրերի հասանելիությունը։ Վախենալու է, այլ անասունը, որ արդեն անցնում է շալատերից այն կողմ, այնտեղ բաց տերել գասեգարդի, նա արդեն կոնոչ, եթե կամերան ֆիքսեց, որ այդ անասունը անցավ, մեր սզմ սահմանապահ զորքերը կարում է այդ բերել տա։ Ոռոգման համակարգերը կամ չեն գործում, կամ էլ ջուրը չի հասնում մինչև արոտավայրեր։ Արդյունքում անասուն պահելը դարձել է գրեթե անհնար, ասում են համայնքների բնակիչները։ Մասնագետները նշում են, արոտավայրերի նվազման վրա հատկապես զգալի ազդեցություն է ունեցել 2020-ի պատերազմը։ Սյունիքի մի շարք բարձունքներ ու տարածքներ ըստ էության այսօր մնում են անհասանելի։ Գյուղացիները չեն կարողանում ազատ շարժվել կամ մոտենալ սահմանային արոտավայրերին։ Ռազմական գործոններից բացի վերջին տասնամյակներում հանրապետության արոտավայրերում ուժեղացել է հողի էրոզիան, նվազել արժեքավոր բույսերի քանակը։ Այս ամենը հանգեցնում են նրան, որ բնակչությունն ավելի դժվարությամբ է կարողանում անասուններ պահել, ինչը սպառնում է ավանդական ապրուստի ձևերին։ Ինչ էլ որ կա Հայաստանում, դրանք էլ արդեն դարել են մեր սահմանապահ գոտիներ, որտեղ արոտի դուրս բերել կենդանիները հնարավոր չի։ Բայց Հայաստանի Հանրապետությունում ոչ միայն արոտավայրերը, նույն ձևի ավելի վատ ձևով, ավելի արագ տեմպերով պակասել են խոշոր եղջերավոր, մանր եղջերավոր կենդանիների քանակները։ Պատերազմից հետո սահմանների նոր գծանշումը շատ համայնքների համար անվտանգության ռիսկեր է առաջացրել։ Նախկինում հասանելի արոտավայրերը այսօր կամ փակ են, կամ էլ գյուղացիներն են վախենում այդ տարածքներ մտնել։ Սա իսկապես մեծ հարված է տարածաշրջանի անասնապահությանը, ասում է գյուղոլորտի փորձագետը։ Գեղարքունիքում, Վայոց ձորում եւ Սյունիքում արոտավայրերի կրճատումը արդեն զգալի տնտեսական հետևանքներ է թողնում։ Գյուղացիները շեշտում են, եթե չլուծվեն ոռոգման ջրի խնդիրները, չվերականգնվեն անվտանգ մուտքերը եւ քայքայված ենթակառուցվածքները, անասնապահությունը հարավային եւ հարավարևելյան մարզերում կարող է լուրջ անկում ապրել։
Կրթության բովանդակությունը հանրապետական է եղել, այժմ փոխում են այդ բովանդակությունը։ Ասում է կրթության նախարարն ու հավելում, այսօր կրթական բարեփոխումների մի շատ մեծ ծավալ ուղղված է կրթության բովանդակության փոփոխությանը։ Մենք բոլորս տեսնում ենք այն կրթական համակարգի հետևանքները, որի առանցքում ամենևին էլ պետությունը չի եղել։ Եվ անկախ նրանից, թե մենք ինչ որակով այդ կրթությունը կիրականացնեինք, եթե այդ կրթության բովանդակությունը հակապետական է, ապա այստեղ չեմ կարծում, որ որակը պակաս կամ ավել բերելու էր մեր խնդիրների լուծմանը։ Ու նախաձեռնեցին կրթության բովանդակության արմատական փոփոխությունը։ Բովանդակային կոպտագույն սխալներ կգտնես ամեն երկրորդ դասագրքում, ձևախեղումներ անթիվ անհամար։ Հայոց պատմություն առարկայի վերնագիրը փոխեցին, դարձրին Հայաստանի բովանդակային մի շարք սխալներով։ Դասագրքերից դուրս մղեցին Արցախյան ազատամարտի հերոսական էջերը, աշխարհագրության դասագրքից հանեցին Արցախի մասին վկայությունները, իսկ Հայոց եկեղեցի պատմություն առարկան առհասարակ դադարեց որպես առանձին առարկա գոյություն ունենալ, հիշեցնում են փորձագետները։ Նախկին դասագրքերում դրված կարգային էր, պետականության նկատմամբ հարգանքուսեր կար, հիմա դրանք ուղղակի հանվում են հակառակը ասելով։ Դպրոցում որևէ դասագիրք չկա, որտեղ 7-8 դասան ինչ-որ կա, դասագիրք կոչել ուղղակի չես կարող, որտեղ դրանք ոչ գիտական առումով, ոչ մասնագիտական առումով դասագիրք չեն ուղղակի։ Նման սխալներով, նման անգրագետ ձևով չեն գրում դասագիր։ Կրթական բարեփոխումների քողի տակ քանդում են հիմնովին կրթությունը, ասում են մասնագետները։ Նկատում, ազգային ինքնագիտակցության ու արժեհամակարգի խեղաթյուրման հիմքը դնում են հենց այդ բենարանից, որտեղից Մաշտոցին իբր պատահաբար դուրս են թողել, ինչպես դարձյալ պատահաբար վերաշարադրել են մեր պատմությունը։ Պետք է հասկանալ, որ այդ բովանդակությունը ըստ էության թելադրված է դրսից, եւ Հայաստանի կրթական համակարգը հարմարվում է այնպիսի գաղափարախոսության, դրանց ազդեցության, որոնց միջից ընդհանրապես դուրս է գալիս ազգային արժեքները, ազգային գաղափարախոսությունը, Հայաստանի եւ հայոց պատմությունը եւ փոխարինվում է աշխարհաքաղաքականությամբ եւ հարևանների հետ հաշտ ու խաղաղ ապրելու գաղափարախոսությամբ։ Վերախմբագրում եւ վերաշարադրում են մեր ինքնությունը ըստ փորձագետների։ Մասնագետներն ընդգծում են, կրթությունը չի սիրում, երբ իր վրա ազդում է քաղաքականությունը։ Եվս մի քանի տարի նույն ձեռագրով ու այլևս կջնջվի մեր սերունդների պատմական հիշողությունը։